իշխանական թևից ասում են, որ խաղաղության պայմանագրի տեքստը լավ բանակցված է, հետևաբար այսպես դրա համար հետևաբար ավարտեմ, հետևաբար Ադրբեջանը այս տեղեկատվական սադրանքների միջոցով փորձում է հետաձգել խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Այսինքն ինչ նշանակում լավ բանակցված փաստաթուղթ է։ Աստանա առաջարկներ է ներկայացնում, Ադրբեջանը ոչ մի առաջարկ հետ չի համաձայնվում, ինքը պահանջներ է ներկայացնում, այս իշխանությունները համաձայնվում են։ Վերջի երկու կետերը, որ մի քանի ամիս ձգվում, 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 ձգվում էին, հա, Աստանա համաձայնվեց հանկարծ։ Այսինքն, եթե այդքան լավ բան էր Ադրբեջանը առաջարկում, բա ինչի են երկարաձգում, դու վազելով միանգամից համաձայնվեին, էլի։ Այսինքն կսկծու փառք Աստծո, հա, ի՞նչ է դա նշանակում։ Սա խայտառակ թուղթ է, Ադրբեջանի բոլոր պահանջները մեջն են, Հայաստանի որևէ խնդրանք, աղերս, աղաչանք, պաղատանք հաշվի առնված չի։